Habab de Murhayim. Habab de Murhayim Sombel. Habar de Rekibduk, Insteri, Herabor, Sergisner, Vorpatkan met Miazdi, Vorkanit Sankam, Abatsuzele Ascharin, Vorkarore, Tal Yurtangagin Zavagneri Aryuna, Azaduchan, U Artaruchan Hamar. Որոնք սիրո փոխարեն մահն էին գրգել հայկական դեռներում, պաշտպանում էին ցեղի անունը ու պատիվը. Փառք այդ նահատակներին, փառք անցյալի զոհերին, փառք մեր ժամանակվա իրանց կյանքը ազգին նվերող մեր մադաղ սերունդին, որ ազգի նորագույն պատմությունը կրեցին. Ամեն մի ազգի աբական իր մադաղ սերունդի ձեռքն է։ Դուք իմ սիրելի երիտասարդ ցեղագիցներ, որ ծրված եք աշխարհի չորս կողմը, պիտի ապացուցեք աշխարհին, որ արժանի հետևողներն եք ձեր մեզերի, այն մեզերին, որոնք դեն շպրտելով ամեն ինչ ու զոհելով իրանց կյանքերը բարձրացին ազատության դրոշը, ու ավետեցին աշխարհին, որ մարդկությանը, որ հադուցման ժամը հասել է, ցնցեցին հիմքը մարդկության, ու հայտնեցին, որ չուզեն այլևս լինել խաղալի ուրիշների համար, այլ կուզեն, որ իրանց տեղն էլ գրավեն իրարժարի տեղը, ու ոխերին թշնամին մարդկային դեմքով գազանթուրքը, դա պատասխան իր գործած որժագործությունների համար. Դարիներ առաջ, որպես կամավոր, ես տեսել եմ մեր հայրենի գետեր արյունով ներկված, տեսել եմ, թե ինչպես մեր գետերի ալիքները, տանում էին իրանց հետ մեր հարազատների անշուրջ դիակները, անշուրջ կտրված գլուխները, կացնահար առած հայու բալիկները, հայունակամ եղած մեր մայրերը ու բռնապարված մեր քույրերը. Տեսել եմ այս բոլորը ու սարսափել, թե ուր է մարդկության խիրճը, որտեղ է պահվել արդարության աստվածը, պիտի սպասենք, որպես ապացույց մեր ազգի արժեքին, թող մարդկությունը նայե մեր փոքրիկ հայրենիքին, որ այսօր մենք ունենք, որը զարմացնում է աշխարհը յուր գործերով. Մեր իսկական հայրենիքը, Հայաստանը ունի 140,000 քառակուսի կիլոմետր տարածություն. Այսօրվան մեր փոքրիկ հայրենիքը ունի միայն 14,000 քառակուսի կիլոմետր, որի վրա հայ ժողովուրդը ցույց է տալիս յուր արժեքը. Մյուս մասը, մեծ ազգերը իրանց անձնական շայերի համար նվեր են տվել տաջիկ կոչված, Սիբիրիայի տափաստաններից եկած մոնգոլյան ցեղին պատկանող արյունարբու գազաններին, թուրք կոչվող ազգին, մինչև երբ սպասենք? Սիրելի հայրենագիցներ, կարծում կարիք չկա, որ հիշեցնեմ ձեզ, որ ես խոսում եմ բանդից, ծմադադաբարված, դրա համար էլ հասկանալի է, որ ես իմ արդայությունների մեջ զգուշ եմ լինելու. Բանդարգության պատճառը ձեզ հայտնի է, ես անարդարության զոհն եմ. Մեր հայկական դադը, որ ինձ համար մի հասկացողություն ունի, մեզանից գողացված ու թուրքին նվիրած մեր հայրենական հողերը հետ ստանալ մեր ազգի համար և ստանալ թուրքից մեր ազգին հասցրած վնասների վճարումը. Ինչ-ինչ պատճառներով, նրանք, որոք վերցրել էին իրանց վերա պաշտպանելու ու հետապնդելու մեր հայկական դադը, հետ էին մնացել կյանքի օրվա թելադրանքներից և զբաղված էին ուրիշ հարցերով, որոնք հաջող կապված էին իրանց անձնական շահերի հետ, դրության արդյունքը եղավ այն, որ մեր այդ հայկական դադը գերեզման էր դրված ու պատրաստվում էին ծածկել մոռացության քողով, որ հարցը վերջնական փակվի. Որպես մի հայ անհատ, ես չէի կարող ընդունել այդ,
Paperits statsats artarutyan vokhin in nersum rabugh dartsats durs zaitkes u ayrets tauma gadarogneri demkere u yes makrelov tasnyak taneniri morats jamposhuts mer dad haygagan dad dri martkutyan.